Ասեք։ Պարոն Ծառիկյան, ձեզ մարտի 1-ի գործով կանչել են հարցակերպությունը, եւ դուք այդ գործով ասելիք չունեք իրավապահ մարմինից։ Աչիկ ջան, ես ինչ կապ ունեմ դրա հետ։ Ես կարամ ձեզ մի բան ասեմ, այ հենց իմինը երիտասարդին։ Ես ուզում եմ, որ դու գնաս, բացես ժամանակ թերթը 2000 հայկական ժամանակը, որ թվական էր, ասեք նա։ Պարոն Ծառիկյան, ներեգություն թույլ կտաս խոսեմ։ Թերթը գնա բացի Նիկոլ Փաշինյանի թերթը, որ գրած էր միակ մարտը, որ ժողովրդի կողքին եղել չել մասնակցել։ Թողեք մարտի 1-ի հետ կապված, եթե տղա հիմա թերթը այ հիմա ստեղ դրած, ուզում ես ուղարկել։ Ներողություն, հաստահավաք խմբի զեկույցում գրված է, որ ձեր Թիկնազորը ստացել է ՊՆ-ից համապատասխան։ Եղբայր, Թիկնազորը ով, մեկի անունը տվեք, մեկին ցույց տվեք, աղջիկ ալի, ցեղ շփրտել մարդը։ Ներողություն, Թիկնազորը այդ տարի։ Այդման Մարուկյանի դեր ասում գնաց եք այդ հարցը։ Աչիկ ջան, որ հիմա մարդիկ սխալ են արել, դրա համար պետք է պատասխանության ենթարկվեն։ Եթե հիմա ասենք թե ընտրության ժամանակ 340 դեպք քաղաքապետի ընտրությանը իմ ասենք թե պատասխանատուներին տարել են ոստիկանության բաժին, որ ասենք թե կաշարք են բաժանում։ Ես ասում եմ, լավ, բաժանում եք, կալանավորեք, պատժեք, բայց եթե չէ, 340 զանգ, բողոք, ով ուղարկելա, պարտավորինակ պատասխան տալու։ Հիմա ես պահանջում եմ, որ այդպեսի ցուցմունք տվելա, ապացուցի թող ինձ կալանավորեն, ապացուցի ցուցմունք տվողին, դա ընդունված որոշում է, չէ՞։ Դիմա ասեք, եթե ով որ հայտալ էս անուն, չեմ ասում, Ծառուկյանի անունը, Ծառուկյանի Թիկնազորի անունը, եթե ինքը չի ապացուցում, ուրեմն ինքը անբարոյական մարդ է, այդ անունը տվողը, տվելա, մեղավորենք, պատժենք, իսկ եթե չէ, ուրեմն շանտաժարողներին թող պատժեն, որ այդ ամեն ինչ ավարտվի ժողովուրդ, այսօր ամեն ինչ կա։ Ես դադի տալու, դադի հետ մեզ հարգարժան սիրելի լրագրողները, թող ասեն, Ծառուկյանը բացարձակ հայտարարելա, եթե բան եք ասում, ձեր ասածը չի համապատասխանում, դուք պետք է պատասխանության ենթարկեք, եթե իրենց ասածը ճիշտ է, Ծառուկյանին թող պատասխանի։ Ձեր կուսակցությունը նախկինում հաճախ կապվում էր Քոչարյանի անվան հետ, նրա կալանավորումը այսպես։ Բայց հիմա հարգելի ներկայացուցիչներ, տեսակ կապվում էր, որ մենք ստորագրություն էլ չենք տվել, որտեղ ավելնոտ ասենք թե ասուխոսներ են, մարդու վրա կապելով, ստեղծելով, ասելով, չի կարելի։ Հիմնական կոլեգա Քոչարյանի կալանավորումը ես ասել եմ, հիմնական քննական մարմիններում հնչական կան այդտեղ քննիչներ, դատավարություն, քաղաքական հետապնդումը։ Բայց դուք դա ասարտեմ, գեղեցկու ջան, բայց կուլտուրա չի, չէ, ես խոսում եմ, դու ընդհատում ես ինձ։ Ձեզ շարունակում եմ։ Բայց շարունակի մի, երբ որ ես հարցը կավարտեմ, աչիկ ջան, դու քո հարցը տուր։ Դու միտքս կտրած, ձեզ ինչ որ պետք է մի հատ այնպիսի մի բան, որ Ծառուկյանի վատ վիճակի մեջ դեք, որ ազգով էլ կայնեք, Ծառուկյանի վատ վիճակի մեջ չեք դեմ, որտեվ ես ինչ մտածում եմ, նա ասում եմ, չեմ գնում պատրաստում ձեր հարցերի շուրջ, վայ որ ասեմ, ոնց մտածում եմ, ոնց պատկերացնում եմ, ոնց իրականություն գիտեմ, այնպես էլ ասում եմ, ցանկացած մարդ, ցանկացած քաղաքացի օրենքի առաջ հավասար է, որից է մեկը արտոնություն չի ունենալու։ Նախ խանդարկյալ է, թե չէ, պարոն Ծառուկյան, այսօր թույլ տուր ավարտեմ, այսօր քնիչները դադավոր ասել է քաղաքանդարկյալը, այսօր դեր որոշումը, հա, փաստաբանը պարզ է, պաշտպանում ասում է, այսօր թույլ տվեք, դատավարությունը կատարվի, կատարվելուց հետո որոշումը կկայանա, կտեսնենք քաղաքանդարկյալը մեղավորը, թե մեղավոր չի, արդարացնում են, համբերեք, ամեն ինչ ընթացքի մեջ է։ Ինչ ձեր բիզնեսների հարստացման համար ինչով եք պարտական քոչել։ Եղբայր ջան, իմ բիզնեսները իմ անձնական բիզնեսներն են, սկսած ինչից, որ ես սկսել եմ, դա բոլոր աշխարհն էլ գիտի, որից է պարտականություն, ես ոչ մեկի առաջ չունեմ, ես միայն պարտականություն եմ իմ պետության, իմ ազգին ժողովրդի առաջ, որ իմ պարտքը կատարեմ, իմ ժողովրդի դեմքին ժպիտ լինի, այլ լինի, երջանիկ ապրեն, դա իմ կատարած գործերով բոլորդ էլ տեսնում եք, որ ես ինձնից իմ հաստակած, իմ հասանելիքը լիարժեք, անխնա, կապ չունի կուսակցական պատկանելությունը, կապ չունի ձայն տալը, ձայն չտալը, որ ես որպես մարդ, որպես քրիստոնյա, ուզում եմ, որ ես հանգիստ կնեմ, իմ երեխան հպարտ քալի, իմ ժողովրդի դեմքին ժպիտ լինի, ես ցավ տանեմ։ Բայց սա հարցը դուես տալի։ Առանց քաղաքականության մեջ մնալու չեք կարող բարեգործություն անել։ Ինչու է ձեզ տղա ջան, այսօր Ծառուկյանի պես մարդ դու պետք է Երանի տաս, որ քաղաքականության մեջ լինի, անշահախտիր, կայացած մարդ է, ունևոր մարդ է, հարգաժան մարդ է, ճանաչված, ստուգում են, ոչ մի բան, ոչ մի տեղ չեն գտնում։ Ինչին է պետք քաղաքական։ Ահա, քեզ է պետք, ընտանիքին է պետք, եղբայր ջան, մեր ժողովրդին է պետք, եթե դու Ծառուկյան հիմա որ, լսեք, ներեգություն տղա ջան, հիմա որ ասեմ անաղված կասեմ, Ծառուկյանի արածը, ասում եմ լրագրողին ինչու է կարայով դիմում։ Տղա ջան, դու որտե՞ղ բարկաս
հասնում ես, ինձ ասում ես, ինչու ես դիմում։ Ոնց ազգանով, դա ազգանով դիմեմ, յետասա ջան։ Ինչ դիմեցիք իմ գործընկերոջը։ Դու փոքր ընկերոջ չէ դիմեմ ազգանով, ասա երբ ջան, ո՞նց ազդել ես։ Բայց դու քո հարցեր, ի՞նչ։ Եթե գալի հարցին պատասխան։ Ո՞ր հարցը եղբայր։ Քիչ առաջ հնչեց։ Ինչ հարց, նորից ասես, ես հարցին պատասխանեցի։ Ո՞ր հարցը եղբայր, մոռացար հարցը։ Ես շարունակեմ, դու մոռացար պատասխան։ Ո՞ր հարցը։ Իմա քանչ ասեմ։ Ասա նորից։ Մոռացա ես էլ մոռացա։ Բարո՜ւ ցանկանալ։ Պետք է քննարկենք, սիրելի լրագրողներ։ Ինչին է պետք քաղաքականություն։ Ինչի՞ն է պետք քաղաքականություն։ Ես ասացի քաղաքականությունը, ես սիրում եմ։ Եղբայր, դու ուրեմն հասկանալը չէ պետք է իմ երկին, իմ ժողովրդին, որ մեր ստեղծած իմ երեխաները երջանիկ ապրեն, որ այս երկրից չգնան, մարդիկ պետք է ապահովված լինեն, հանգիստ լինեն, պաշտպանված լինեն։ Իսկ ես այսքան ամեն ինչ արել եմ իմ երկրում, ուզում եմ, որ իմ երեխաները երջանիկ ապրեն, իմ ժողովուրդը լավ ապրի, իմ ժողովուրդը լավ չապրի, իմ երեխաները երջանիկ չեն։